Սյունիքի մարզպետարան Դանդի Փրիշս Մեթալ Սկապան և Կապանի քաղաքապետարան Սերտ համագործակցության պտուղները հերթական անգամ վայելեցին 5-7-ի, երբ կառույցները գործնականորեն մեկ անգամ ևս ամփոփեցին կատարված աշխատանքները։ Կապանի արդյունաբերական հսկայի գլխավոր տնօրեն Հրաչ Ջաբրայանը սովորույթի ուժով օրը նվիրեց քաղաքին, անմասն չթողնելով մարզային ու քաղաքային իշխանություններին։ Հրաչ Ջաբրայանը նախ եւ առաջ այցելեց Կապանի Զորամաս, որի հետ տևական ժամանակ է ինչ համագործակցում էին։ Այդ ընթացքում ի թիվս այլ բարեգործությունների Դանդի Կապանի գլխավոր տնօրենը զինվորներին մարզագույքեր նվիրել։ Հրաչ Ջաբրայանը զրուցեց զինվորների հետ, կարևորելով նրանց դերն ու նշանակությունը երկրի անվտանգության պահպանման գործում։ Միշտ հիշեք, որ հայոցպանակը մինակ չէ, հայոցպանակը ունի ամբողջ երկիր իր կողքին, բայց ես միշտ ասում եմ, նորից եմ ասելու, և ունի 8 միլիոն ուժեր սպիրտահայ իր կողքին։ Հենց չի, որ հայոցպանակը մենակ է, հայոցպանակը միան ծարայումա Հայաստանի համար կամ Հայաստանի 2 կամ 3 միլիոն ժողովրդի համար, հայոցպանակը ծարայումա 10 միլիոն ընդհանուր աշխարի վրա ուժեղ հայ ժողովրդի համար։ Եվ երբեք կասկած մի ունենակ, որ սպիրկահայերը միաժամանակ Հայաստանի հայերի հետ, Արցախի հայերի հետ, բոլորը ձեր կողքին են, և բարդատիր և ստիպված, ոչ է այսին տենց, որ իրենք բդի ձեր կողքին են, իրենք բարդատիր և ստիպված ձեր կողքին բդի են։ Այսօր ոչ մեկ երկիր ուժեղ չէ առանց իր բանակին, իսկ բանակի դիսիպլինը, բանակի մոտեցումը, ուժեղ լինելը ժողովրդի պարտականությունն է, ապեք, հազարապեք, միշտ իմացեք, որ ինչ էլ լինի, որքան էլ լինի, Դանդի գլխավոր տնօրենը ձեր աշխատանքները, ձեր նվիրվածությունը գնահատում է, կարող է մենք ամեն օր չկարանք ցույց տալ ձեր, որ մենք գնահատում ենք ձեր աշխատանքները և բարդական ենք մենք ձեզ։ Ընկերությունը միշտ աջակցում է Զորամասին տարբեր հարցերում, հատկապես մեր վարժասարքի նվիրելը, որը շատ մեծ նշանակություն ունի առողջության պահպանման և զարգացման համար, մեր անձնակազմը զբաղվում է դրանով, և ինչպես պարոն Ջաբրանյանը ասաց, հետագայում շարունակելու ենք համագործակցությունը, լինելու են տարբեր տեսակի աջակցումներ, որը ի նպաստ է լինելու Զորամասի ընդհանուր առօրյային։ Մենք նվիրեցինք մոտավորապես 1.300.000 դրամ, որպեսի Զորամասը 30 հատ արգղներ պատրաստեն զինավարժությունների համար։ Դրանից դուրս տրամադրեցինք մոտավորապես 1.5 միլիոն դրամ այդ մարմնամարզական սարքերի համար, որ Երևանից բերվեցին։ Ես ինչ որ հասկացա, մենք մասնակիցներ ուղարկեցինք, ճիշտ ասած, նայելու, որ լավակույնը ընտրեն, և լավակույնը ընտրել, և ուրախ եմ։ Այսին ընդհանուր ներդրումը Զորամասում եղավ մոտավորապես 2.700.000, 2.800.000, բայց ասեմ, որ այս մեկը առաջին քայլն էր, տակավին լուրջ ծրագիրներ ունինք մեր Զորամասի հետ, պետք է աշխատակցենք իրանց հետ, և մի քանի ծրագիրներ կա, որ տակավին պատրաստ չեմ հայտարարելու, բայց 1-2 հատ լուրջ ծրագիր կա, որ պետք է անենք։ Զորամասից հետո Հրաչ Ջաբրայանն այցելեց Կապանի համար 13 նախադպրոցական ուսումնական հաստատություն, որտեղ Սյունիքի մարզպետի ու Կապանի քաղաքապետի հետ մասնակցեց մանկապարտեզի նորոգված խոհանոցային հատվածի ու մի ամբողջ խմբասենյակի բացման արարողությանը։ Նախակրթարանի այս առանձին հատվածների նորոգում նշրեցել է շուրջ 37 միլիոն դրամ։ Սա պետբյուջեից տրամադրված գումարն է։ Իրենց ներդրումներն են ունեցել նաև Դանդի Կապանը և Վորդվիժնի տարածքային գրասենյակը՝ գույքի և դարձյալ գումարի տեսքով։ Մենք առաջի անգամ այցելեցինք 1.5-2 տարի առաջ, ճիշտ թվականը չեմ հիշում, և որոշ ծրագիրներ կար մեր մասնակցությունը բերելու, բայց քանի որ հերթականոր են գնում էինք 1-1 մանկաբարտեզներով, դժբախտաբար հերթը մնացել էր մինչև վերջը, և այսօր այստեղ ենք։ Ուրեմն այստեղի ներդրումը եղել է, եթե չեմ սխալվում, մոտավորապես 2.700.000 գահույքներով, անգեղծ ասած գահույքները մի քանի օր առաջ հասել էին, դեղատրել են ստեղ, արդեն փոխանցել են մանկաբարտեզին։ Շեշտը դրված էր նոր խումբ ացել, քանի որ երեխաների թվականակը օրեցօր աճում է, և ամենակարևորը խոհանոցի վերանորոգման հարցն էր,
քանի որ առաջնակարգ երեխաների սնունդ առողջությունն ապահովելն էր եւ այդ իսկ պատճառով առաջին հերթին խոհանոցը սկզբից վերանորոգեցին խոհանոցը հետո արդեն խմբասենյակը շատ գոհ եմ Սյունիքի մարզպետարանից Կապանի քաղաքապետարանից գոհ եմ World Vision-ից կահույքը ապահովելու գոհ եմ Danzy Priestess Medal Կապան Փակ Բաժնետիրական Ընկերության գլխավոր տնօրեն Հրաշ Ջաբրանյանի որ արձագանք տվեց եւ խնդրին այսպեսի լուծում տվեց Երեխաների շնորհակալական խոսքը երկի ու բանաստեղծության տեսքով բավականին տպավորիչ էր։ Փոքրիկ բարեկամցար, Ոճախի գործի ձամ է պարապած բարեկամցում, մեր խաղաղ կյանքի արևն է փալու։ Հյուրերը շրջեցին նաև մանկապարտեզի այն հատվածներում, որտեղ նույնպես նորոգման կարիք կա։ Երաշտական դպրոցը բարդ վիճակում չի, նորոգված է, երաշտական դպրոցը ակումբագրադարանը շատ փայտարար վիճակում եւ մանկապարտեզի մեծ հատված։ Բայց մասամբ խնդիրները լուծվել են։ Երաշտական դպրոցն է շատ կարևոր, որտեղ ուտելու համար։ Չենք մտածի ծանոթներն են, էլի հակառակ դեպքում երեխաների բաժանակի խնդիր չունեն։ Պահանջարկ կա, այսինքն երեխաներ կան, դիմում են չեն գալ։ 265 երեխա դրանցված է պոլիկլինիկայում, այս պահանջարկության միջև բաժ հասակի տարիքի երեխաներ, ես արդեն ճշտել եմ թվերը։ 350, եթե ընկեր Ստեփանյանը ստեղը կարծեմ 350 երեխա դպրոցում կա։ Այսինքն 146, որից 146-ը հաճախում են 235-ից, այն 100-անիցն էլ արդեն 350-ի հետ միասին կարող ենք այստեղ սպորտ դահլիճ կամ ներքևներում ինչ որ թենիսի։ Վերջում հավաքվեցին դահլիճում եւ շնորհավորեցին միմյանց հաջողված աշխատանքի կապակցությամբ։ Սա հենց ընծրագրելից մեկն է, որ ես նոր նշանակվեցի մարզպետ եւ կառավարության Պայստանի ֆոնդից լրացուցիչ միջոցներ առաջացել։ Մենք շատ արագ ուղեցին պայմանների բարելավմանը, իր դաստիարակության կազմակերպմանը եւ վստահ եմ, որ սա իսկ չէ։ Մենք ուրախությամբ պետք է նշենք, որ ունենք այլ ծրագրեր, հատկապես նախակրթարանների մասով, որը այժմ մեր ուշադրության կենտրոնում է, բոլոր թաղամասերում համենադպս ձգտելու ենք ունենալ բարեկեցիկ, լավ պայմաններով մանկապարտեզներ, որովհետև հարկն աստծո դրա պահանջարկը կա։ Եվ ցանկանում եմ, որ շատ երեխաներ ծնեն Կապանում, մենք էլ չհասցնենք, այն որ ասում են, մի օր իսկապես այդ խնդիրը համանենք փոփոխված։ Շնորհավորում եմ, շնորհավորում եմ, իսկապես սա շատ լավ առիթ է։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ, ինչպես դուք նշեցիք, դա առաջին ձեր քայլերից էր եւ բոլորս համոզվեցինք, որ նպատակը առավել քան արդարացված է եւ արդյունքները շատ գոհացիչ են։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել նաեւ իրոք մեր դաղանկերոջը, մեր պարոն Ջաբրանին, որովհետեւ նման նախաձեռնություններին ինքը շատ մեծ սիրով է միանում եւ լուծում նման խնդիրներ։ Շնորհակալություն եմ հայտնում World Vision կազմակերպությանը։ Շնորհակալություն եմ հայտնում նաեւ բոլոր այն մարդկանց, ովքեր փոքր-ինչ մասնակցություն են ունեցել այս ծրագրի իրականացմանը։ Մեր երեխաները սկզբից, որ հաճախեցին սեպտեմբեր ամսին, չունեին նոր խմբասենյակը, իրենք ստիպած իրենց առօրյան անց են գալիս այս փոքրիկ դահլիճում, բայց իրենք հիմա ավելի հաճույքով են գալիս մանկապարտեզ, որովհետև իրենց այստեղ սիրում եւ սպասում են։ Այստեղ շատ գեղեցիկ եւ լուսավոր է խմբասենյակը։ Շնորհակալություն բոլոր շինարարներին, բոլոր այն մարդկանց, ովքեր օգնել են եւ հիմա մեր երեխաներին սպասում է պայծառ ապագա։ Մինչ Սյունիքի մարզպետը կմասնակցեր Կապանի քաղաքապետարանում կայացած խորհրդակցությանը, Հրաչ Ջաբրայանի գլխավորած փոքրիկ պատվիրակությունն այցելեց նաև Կապանի համար 7 նախակրթարան եւ համակարգիչ ու տպիչ սարքն վիրաբերեց։ Ընկերությունն այստեղ էլ է զգալի ներդրումներ կատարել։ Մանկապարտեզի տնօրենը իր երախտիքի խոսքում նշեց նաև նոր խնդիրների մասին, այդ թվում հին պատուհանների փոխարինումը նորով։ 82 թվականից երբ մանկապարտեզը գործում է, ոչ մի անգամ աթոռ չի փոխվել։ Եվ շատ մեծ նվեր են մեր մանկավարժները, որտեղ իրենք միշտ ուզում էին աթոռ, հնարավորություն չէ ստացվում, շատ շնորհակալություն համակարգիչի համար, որ շատ հին է մեր համակարգիչը, մենք ոչ մի ծրագիր չենք կարողանում իրականացնել, և տպագրող սարքը, որ մենք շատ մարդկանց ծախսում, ուրիշտեղ ամեն ինչով տպագրելու։ Շատ շնորհ, չգիտեմ ինչ ասեմ, բոլորի ամենից դուք միշտ լինեք ձեր այդ դարձունքում, ձեզ առողջություն, որ դուք կարողանաք մեր խնդիրները ամեն մեկի մի ձևով լուծելու համար։ Իդեպ Հրաչ Ջաբրայանը հայտարարեց, որ շարունակելու են աջակցել մանկապարտեզներին։
Մենք շարունակում ենք մեր աշխատանքները։ Հաջորդ մեծ ծրագիրը Մանգաբարդես Թիվ 4-ի ծրագիրն է։ Ուրեմն Մանգաբարդես Թիվ 4-ը առաջին Մանգաբարդեսն էր, որտեղ մենք ներդրում արեցինք, եւ հիմա բոլոր 13-ը գնալով արդեն ետ հասել ենք 4-ին։ Մոտ 14 միլիոնոց ծրագիր կա այդտեղ, որ իրականացնելու ենք հաջորդ 1 ամսվա ընթացքում, աշխատանքները շուտով կսկսեն։ 3-4 օր առաջ ստորագրել եմ պայմանագիրը եւ պետք եղած տվյալները։ Կիրականացնենք եւ հույսով եմ միասին նորից կգնանք այդտեղ բացումը կտենանք, որ ինչ աշխատանք են արել այդտեղ։ Ընկերության գլխավոր տնօրենը ջերմ ընդունելության արժանացավ նաև Շղարշիկի միջնակարգ դպրոցում։ Ավելին, կրթօջախի 10-րդ դասարանցիներն անհամբերությամբ էին սպասում իրենց բարերարին, քանի որ նրանց շնորհիվ հնարավորություն ունեցան տեսնելու Հայաստանի գրեթե բոլոր պատմամշակութային ու տեսարժան վայրերը։ Պարոն Ջաբրան, մենք շատ-շատ ուրախ ենք։ Գնացել ենք մեզ համար հարազատ պատմական վայր, որտեղ ամեն մի հայ կցանկանար լինել, եւ դա մեզ համար երազանք է։ Դուք կատարեցիք մեր երազանքը, դրա համար ձեզ շատ-շատ շնորհակալ ենք։ Խնդրեմ, իսկանի որտեղ այցելեցիք, միաբասայից։ Այցելել ենք Էրեբունի, Զորաց քարեր, Էջմիածին, Սարդարապատ, Նորավանք, Գառնի Գեղարդ, Պանթեոն, Եռաբլուր, Խորվիրա, Մատենադարան, Ծիծեռնակապեր։ Առաջին անգամ հաճախել եք որտեղ, թատրոն։ Թատրոն, առաջին անգամ գնացել ենք դրամատիկական թատրոն։ Դպրոցի բարերարը խոստացավ աշակերտներին եւս մեկ հնարավորություն ընձեռել, այս անգամ ուղևորություն դեպի Արցախ, իսկ նրանց նախորդ այցելության մասին պատմող ֆիլմը դիտելուց հետո նա բացի ուղևորության ընդհանուր գումարից աշակերտներից յուրաքանչյուրին առանձին գումար խոստացավ Արցախից գնումներ կատարելու համար։ Նշենք նաեւ, որ արդեն 3 տարի է, ինչ ընկերության գլխավոր տնօրենը հոգում է դպրոցականների տեղափոխման եւ տրանսպորտային միջոցի ծախսերը։ Ես ձեզ անձամբ ծանոթ չեմ, բայց ձեր մասին լսելով ես գիտեի, որ շատ հայրենասեր մարդ եք։ Ու ես մի տեսակ նաև հավատ ունեի, որ մեր այդ ծրագիրը կիրագործվի, երբ որ դուք առանց ճանաչելու Անին միանգամից ասեցիք, պատրաստ եմ ձեր ղեկավարին ասեք մի հատ դիմում գրի։ 3 տարի առաջ մի հատ փոքր գրություն եմ ուղարկել, նամակգրություն, խնդրում եմ ձեզ կապանի դուք միջնակարգ դպրոցին ուղևարձի հարցով օգնել։ Միանշանակ ընդամենը 40 ժամվա ընթացքում պատասխանը հեռախոսազանգ ձեր հաշվի համարը, ձեր գումարը արդեն ձեր հաշվի վրա է։ Ընդամենը 2 ամիս հետո հանդիպում եմ, այսինքն չէի տեսել ոչ մի անգամ, միայն հեռուստացույցով։ Ներկայանում եմ, ով եմ, շնորհակալ եմ, եւ ծնողական խորհրդի եւ այլն, միայն ասել եմ մեկ բառ, ինձ թվում է, որ շարունակական ընթացք կստանա մեր նման այս գործունեությունը։ Պատասխանը հետևյալը, երեխաների համար պատրաստ եմ ամեն ինչ անելու։ 3 տարի է, երեխեք ջան, այդ ուղևարձը, որ դուք օգնում եք անվճար, այս մեծության շնորհիվ։ Ինձ թվում է, որ այդ գործընթացը շարունակական։ Իդեպ 10-րդցիները իրենց հովանավորին փոքրիկ հուշանվեր հանձնեցին։ Օրվա երկրորդ կեսին երեք կառույցների ղեկավարները կրկին միացան՝ տոնելու կապանի համար 3 կրթահամալիր իսան Նարինե Հարությունյանի բնակարանամուտը։ Այս գործում իր ներդրումն է ունեցել նաև կապանի նախկին քաղաքապետ Արթուր Աթայանը՝ 1 միլիոն դրամ։ Ճիշտ այդքան տրամադրել է Հրաչ Ջաբրայանը, իսկ գումարի առյուծի բաժինը 2 միլիոն 800 հազար դրամ ներդրել է Սյունիքի մարզպետ Վահե Հակոբյանը։ Բնակարանամուտին Սյունիքի մարզպետը նաև սառնարան նվիրեց Նարինեին։ Պարոն մարզպետ, ուզում եմ ասել, որ մենք անչամ, ես կարող երկախոսեմ, հուզվեմ, բայց ես իրականում շատ շնորհակալ եմ ձեզնից, պարոն Ջաբրայանից, պարոն Աթայանից, որ նեցուկ եք բոլոր իմ նախաձեռնություններից, իսկ իմ նախաձեռնությունս անտուն և որ ծնողազրուկ երեխաներին օգտակար լինելն է։ Ես գտնում եմ, որ Աստված մի բանից շատ բանից է կտրել այս երեխաներին, բայց ձեզ նման մարդիկ կան, որոնք օգնում են ինձ, ես էլ կարողանում եմ օգտակար լինեմ, անչափ շնորհակալ եմ, ես Աստված ձեզ պահապան լինի, եւ այն, որ դուք եք անում երեխաների համար, անպայման հետադարձ ունենալույա, ձեր երեխաներին, ձեր առողջությանը, երեքիդ էլ շատ սիրում եմ, անչափ սիրում եմ, ոչ թե նրա համար, որ դուք օգտակար եք եղել միշտ ինձ, այլ նրա համար, որ դուք հասկացել եք, որ
իմ ցավս, իմ հոգսս։ Շատ շնորհակալություն ձեր երեքին։ Պարոն Մարսպետ Հակոբյան, կոմբինատի տնօրեն, պարոն Ջաբրայելյան, ձեզ Արտվաթայան, բոլոր բարեմարդկանց, ցանկանում եմ այն լավն ու բարին, ինչ տեղած է մարդուն շատ երջանիկ լինելու համար։ Ձեր գործնեության մեջ շատ հաջողություններ, Աստված ձեզ պահապան։ Մի շատ լավ բան ասացիք, այդ դուք գործ անելով, այո, օգնելով միայնակներին, տարբեր սոցիալական խմբերին, մեր միջոցով մեզ էլ է հնարավորություն տալիս լավ զգալու, որովհետև մենք էլ ինքներս հաճույքով և լավ ենք զգում, երբ որ նման նախաձեռնություններ լինում են, և այնպես որ ձեր գլխավոր մեղավորը դուք եք։ Ուղղակի մենք փորձել ենք նաև այդ ընդհանուր պրոցեսի մեջ մեզ լավ զգաք, թող շնորհավոր լինի, չգիտեմ, առողջություն, հաջողություն, և կարծում եմ, որ այս օջախը պետք է նաև զորանա։ Ձեր մուտքը և հիմա շատ լավն է, մենք հանգիստ ձեզ հետ վայելում ենք այն ամենը, ինչ որ դուք մեզ տալիս եք, պարոն Ջաբրայելն էլ նույնա, ես գտնում եմ, որ հանգիստ ենք հիմա, բոլոր նախաձեռնություններին ձեր եք մեկնում, սա ամենակարևոր բանն է, որ ոչ մի անգամ չեք մերժում, ոչ թե խնդրակներից, այլ ճիշտ ընտրություն եք անում և մեզ օգնում եք։ Ես հիշում եմ, մի քանի տարի առաջ շատ վատ էինք, հրաչ եկավ մեզ մոտ և ասեց, ինչ տա պակաս, ասեցի հեռուստացույց, մի մեծ հեռուստացույց ուղարկեց, դից եմ պատը, և այսօր բոլորը ասում են, հրաչ է առաջ հեռուստացույց։ Ես շնորհակալ եմ, Աթայանն էլ նույնը, առաջի անգամ, երբ որ տուն ենք առել որբ երեխաների համար զույգերին, ինքը մեկ միլիոն հանգիստ տվել է Կարապետյանը, Արարատից եք մեր միլիոն, վերցնեք և միտումն էլ։ Համենայն դեպս ես շնորհակալ եմ ձեզնից։ Առաջի հերթին նախ ամեն ինչ սկսվում է ղեկավարից։ Ես առաջի անգամ եմ, որ այցելեցի ձեզ, ինձ համար հստակ էր այդտեղ դուք ինչ աշխատանք էիք տարել, և դուք մի բամություն պատմեցիք ինձ ժամանակին, և որ Անդրանիկ Մարկարյանը մեր վարչապետն էր, և ինչքան ներդրում է ունեցել այստեղ և իր աշխատանքների մասին։ Ես ասեմ, որ հիանալի մարդ էր նախ և առաջ այդ մարդը, և իսկապես, որ ինքը լեգենդար արդեն մարդ դարձած է մեզ համար։ Իրա պատկերով, եթե մենք նայենք աշխատանքները, ոնց պետք է լինեն, մենք արդեն դասյարակելու շատ բաներ ունենք, ես հիացած էր առաջնորդության վրա, և դրա համար մենք դարձել ենք ընկերներ ձեր հաստատության հետ, մեր հիմնարկը, և կարծեմ, որ այսպիսի բաները պիտի շարունակողական լինեն։ Ես դրա համար հիմա մի քիչ Մարսպետին և Բարոնատանին ոտքերը մի քիչ սենց նեղ բանի մեջ պիտի դնեմ, և իրենց էլ խոստանալ պիտի տամ, որ հաջորդին մենք արդեն պատրաստենք, այս բանին դանդին 2 միլիոն խոստանում է հաջորդ տան համար, ձեր հաջորդ աշակերտին, որ տան պիտի առնեք, և այդ ժամանակ պիտի ես խնդրեմ Բարոն Մարսպետին և Բարոնատանին, որ իրենք էլ խոստումներ տան, որ հաջորդ այս տունը արդեն դրա գումարը պատրաստ լինի, և դուք չմտածեք, թե որտեղից պիտի գումարը կայացնեք, որ այսպիսի սիրուն երդասարդ-երդասարդյուներու օջախ կազմենք մենք։ Ուրեմն ես խոստանում եմ, որ հարաճիգային մենք պատրաստական ենք 2 միլիոնով մասնակցելու, որովհետև ձեր աշխատանքը իսկապես սուրբ աշխատանք է։ Ներկաները տեղում խոստացան իրենց ներդրումներն ունենալ նաև հաջորդ բնակարանի ձեռքբերման գործում։ Սա թվով երկրորդ բնակարանն է, որ Ռիտա Դավթյանը կապանցի գործարարների օգնությամբ գնում և նվիրում է իր սաներին։ Իդեպ առաջին բնակարանը գնեցին դարձյալ Արթուր Աթայանը և կապանի ճանշին ընկերության տնօրեն Արարատ Կարապետյանը։ Դա Էմիլի ու Կարինեի բնակարանն էր, որտեղ նրանք ապրում են իրենց փոքրիկի հետ։ Եվ այսպես Նարինեն նույնպես իր տունն ունեցավ, մնում է ընտանիք կազմի ու լիարժեք կյանքով ապրի։ Այս ուրախությունը բոլորի հետ կիսելուց հետո Հրաչ Ջաբրայանը շարունակեց իր շրջայցը կապանում, այցելեց Մուշեղ Հարությունյանի անվան թաղամաս, որտեղ ընկերության բնապահպանության բաժնի աշխատակիցները բարեկարգում էին համար մեկ շենքի բակը, ներկում շենքի մուտքերի դռներն ու փոխում պատուհանները։ Իրականացնում ենք հիմնականում կանաչապատում, ներկման աշխատանքներ, մուտքերի, ուրեմն դռների ներկում, ապակիների տեղադրում, նստարանների տեղադրում, աղբամաների տեղադրում բակում։ Ծրագիրը մշակել են հենց իրենք ընկերության բնապահպանները, ընտրել են քաղաքի 2 ամենաանբարենպաստ բակերն ու որոշել բարեկարգել։ Ապրիլի 22-ին երկրի օրն է միջազգային, և այդ շրջանակներում Dendy Precious Metals ընկերության տնօրինությունը և բնապահպանության բաժինը նախաձեռնությունը սկսեց ելնելով Կարգախոսից երկրի օրվա նվիրված, դա Կանաչ քաղաքներ Կարգախոսն է, և ենք որոշեցինք ընտրել մի անբարեկարգ բակ և կանաչապատել, բակում պատրաստել այն հնարավոր միջոցները բակի բնակիչների համար, տեղադրել
ուրեմն նստարաններ տեղադրել աղբամաններ, որպեսզի բակը այնուհետև չախրոտվի եւ նաեւ կանաչապատել բակ։ Ինչպես տեսնում եք աշխատանքների ընթացքում ցավոք սրտի բակից ոչ մի բնակի չի մասնակցում, որը շատ ցավալի է, բայց համենայն դեպս Dendy Precious Metals ընկերության բոլոր աշխատակիցները իրականացնում են աշխատանքները ամենամեծ հաճույքով եւ ցանկությունով։ Չնայած շենքի բնակիչներից եւ ոչ մեկը չէր մասնակցում աշխատանքներին, այնուամենայնիվ ուրախ էին, որ առաջիկայում գեղեցիկ բակ կունենան։ Նրանք նույնիսկ սուրճ հյուրասիրեցին Հրաչ Ջաբրանյանին, ով սիրով համաձայնեց ճաշակել այն։ Հրաչ Ջաբրանյանը այդքան մեզ օգտարտվել, շատ եք ուրախ, եւ ինձ հասում նույնիսկ բաների շատ շնորհակալություն քայտնում, մենք էլ չենք թողնի, որ երեխաները ոչ մեկը դեղտոտի։ Շատ լավ է, ես շատ լավ գնահատում եմ ձեր աշխատանքը։ Բարեկարգման ենթակա մյուս բակը Ռաֆայել Մինասյան թաղամասում է, որի աշխատանքները կսկսվեն մի քանի օրից։ (1983) թվականից ի վեր ապրիլի 18-ը նշվում է որպես հուշարձանների եւ տեսարժան վայրերի միջազգային օր։ Յուրաքանչյուր տարի հուշարձանների եւ տեսարժան վայրերի պահպանման միջավայրի կողմից առաջադրվում է տոնն անցկացնել որևէ յուրահատուկ խորագրի ներքո, որը հնարավորություն է տալիս շեշտելու համաշխարհային ժառանգության բազմազանությունը։ 2014-ի միջոցառման հիմքում ընկած է հայոց մեծագույն վշտի եւ կորստի թեման։ Կանվրի գող տարի լրանում է հայոց մեծ եղերնի 100-ամյակը, այս տարվա բոլոր միջոցառումները այդ տարելիցին են նվիրված եւ անցենկացվում հիշատակի ժառանգություն խորագրով։ Պատմական միջավայրի պահպանության Սյունիքի մարզային ծառայությունը մասնագիտական տոնին առանձնահատուկ կերպով էր նախապատրաստվել։ Այսօր Վահանավանքի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցում հայկական հոգևոր երաժշտություն էր հնչում։ Նախաձեռնության հեղինակներն էին ծառայության պետ Աստղիկ Հակոբյանը եւ Կապանի արվեստի պետական քոլեջի տնօրեն Լիան Գրիգորյանը։ Ելույթ ունեցավ քոլեջի երգչախումբը։ Սյունյաց ճարտարապետության մեծագույն գոհարի, Վահանավանքի դարավոր կամարների ներքո շարականներն առավել խորհրդավոր էին հնչում։ Հուշարձանների միջազգային օրվա կապակցությամբ տարատեսակ միջոցառումներ են կազմակերպվել նաև մարզի մյուս բնակավայրերում։ Մենք նախատեսել ենք նաև Գորիսի դպրոցականների կողմից ծաղկադրում Եղերնի մեծ հուշարձանի զոհերին նվիրված հուշարձանի Գորիս քաղաքում։ Այնուհետև բավականին մեծ թվով մաքրման աշխատանքներ են իրականացվում մարզի մի շարք հուշարձանների տարածքներում, դրանք հիմնականում երկրորդ աշխարհամարտի զոհվածների նվիրված հուշարձաններն են եւ Արցախյան ազատամարտին, ինչպես նաեւ մեծ եղերնի նվիրված հուշարձաններն են։ Պետք է ասեմ, որ Պաշտպանության, կրթության, գիտության եւ մշակույթի նախարարի համատեղ հրամանով 2012 թվականին այդ հուշարձանների մեծ մասը մեծ կցագրված են զորամասերին եւ դպրոցներին։ Այս տարի զորամասերը բավականին մեծ ակտիվությամբ, ճանասիրությամբ այդ աշխատանքներն իրականացնում են, ինչը որ չեմ կարողացել դպրոցների մասին։ Շատ պասիվ են։ Ուղղակի կուզեմ նշեմ մի քանի դպրոցներ, որոնք շատ ակտիվ առանց մարզային ծառայության կողմից ինչ-որ ցուցում ստանալու միշտ իրականացվում են աշխատանքները. Աղվանի գյուղը, Ագարա գյուղը, Բաղաբուրջի դպրոցը։ Հարկ է նշել, որ պատմամշակութային վայրեր այցելող երիտասարդները ոչ միշտ են աչքի ընկնում միջավայրի հանդեպ տածած հարգանքով եւ հոգատարությամբ։ Ներկայումս հասարակության անբարեխիղճ վերաբերմունքը հուշարձանների պահպանության ոլորտի հիմնախնդիրն է դարձել։ Կապանի համար 13 եւ 5 հիմնական դպրոցների աշակերտները հրաժեշտ տվեցին այս բնարանին։ Մայրենի նվիրված տոնին առաջին դասարանցիները սահուն հայերենով գովերգեցին հայոց լեզուն ու Հայաստանը։ Իրենց առաջին տոնին աշակերտները պատրաստվել էին մեծ ոգևորությամբ։ Երեխաները շատ մեծ ջիքեր, ջանքեր են գործադրում յուրաքանչյուր տառը, յուրաքանչյուր հնչյունը յուրացնելու համար, եւ երբ արդեն մենք ավարտին ենք հասցնում այդ գործընթացը, դա իրոք նրանց համար տոն է, որ կարող են ինքնուրույն կարդալ, գրել, եւ արդեն մեր մեսրոպյան տառերը կարող են նրանց համար էլ ջահ լինել եւ ուղեկցել ամբողջ կյանքում։
Երեխաների հուզմունքը փոխանցվել էր նաև ծնողներին, չէ՞ որ իրենց ավակներն արդեն կարող են գրել ու կարդալ։ Շատ հուզում են ծնողները երեխաների հետ, մենք էլ նույն իրանց հուզմունքով ենք ապրում երեխաների հետ, շատ ուրախ ենք, շատ հպարտ ենք, որ մեր երեխան այսօր տարաճանաչեն, իրանք բացում են գիտության նոր լույս, նոր դպրոց են բացում իրենց համար։ Ուրախ եմ, որ երեխան ակտիվ մասնակցում է այսօր, մեծ ուրախությամբ շնորհակալություն եմ հայտնում ամբողջ կոլեկտիվին, ուսուցչական կոլեկտիվին։ Դպրոցի բակում հանկարծ մեծացա ու առանց մայրիկ վերև բարձրացա։ Ասում են Եղվար գյուղի միջնակարգ դպրոցի առաջին դասարանցիները, նրանք արդեն կատարել են դեպի գիտություն տանող Անդրանիկ քայլերը, գրաճանաչ են դարձել։ Ապրիլի 16-ին աշակերտները տոնեցին իրենց առաջին Մեսրոպյան Այբուբենի տոնը։ Ամա մաշտոցի արակ վսել, հայ այդպենի առաջատանն է։ Ա, բ, գ, դ, ե, զ, է, ը, թ, ժ, ի, լ, խ, ծ, գ, հ, ծ, ղ, ճ, մ, յ, ն, շ, վ, չ, պ, ջ, ր, ս, վ, տ, ր, ց, ու, փ, քը, ե, օ, ֆ։ Դպրոցում սովորում է 3 առաջին դասարանցի։ Դասվար Գոհար Գասպարյանի խոսքերով փորձեց այնպես անել, որ հեռավոր այս գյուղում աշակերտները ևս կարողանան զգալ տոնի բեկրանքը։ Անցյալ մի քանի ամիս այն հիշարժան գեղեցիկ գորվանից, երբ դուք առաջին անգամ ոտք դրեցիք դպրոցի շեմին և հնչեց առաջին զանգը, այս ընթացքում դու բավականին գիտելիքներ ստացաք։ Ձեր ուսումնարության տարիների առաջին տարվա առաջնեք տոնն է։ Հավատացած եմ, որ այն անջնջելի տպավորություն կթողնի ձեր հոգիներում և կհիշվի ամբողջ կյանքում։ Դուք արդեն ունեք ամենազորեղ զենքը, կարդում գրում եք հայերեն լեզվով։ Աշակերտներին պատգամեցին փորձառու մանկավարժները, նրանց ցանկանալով մեծ բարձունքներ գիտության ասպարեզում։ Սիրելի առաջին դասանցներ, այսօր տոն է ձեզ համար, տոն, որ խորհուրդը մեծ է ու անգին։ Դուք սովորեցիք Մեսրոպատար Այբուբենը և ոտք եք դնում գիտության շեմին։ Ձեր առջև բացվում են նոր հորիզոններ։ Սովորեցեք մեր լեզուն և Այբուբենը ոսկեդար։ Տոնը կրկնակի էր հատկապես ծնողների համար։ Իմ բալիկը սովորում է առաջին դասարանում և նա արդեն դարձել է գրաճանաչ մեր սիրելի ուսուցչուհի Ընկեր Գասպարյանի շնորհիվ։ Նրա կրկնաճան աշխատանքը այս մի քանի ամիսներում շատ ու շատ երևաց և մենք ուզում ենք մեր սրտի շնորհակալական խոսքը հղել մեր սիրելի Ընկեր Գասպարյանին, շնորհակալություն հայտնել նրան և մեր փոքրիկներին ցանկանալ կանաչ ճանապարհ, քանի որ դեռ նրանք իրենց առաջին քայլն են կատարել և նրան շատ ու շատ բարձունքներ են սպասվում։ Աշակերտների Այբուբենի տոն իր ներկայությամբ պատվել և իր օրհնություն էր բերել Տեր Ահարոն քահանա Մելքումյանը։ Մեսրոպ Մաշտոցը եղել է հայ եկեղեցու վարդապետ, որը երկար ժամանակ դերգերել ու մանկանել է, ճգնություններ ահարտել հղել Աստված, որպեսի Աստված մեզ գիրտը և Աստված տվեց այդ գիրը մեզ։ Այդ գրի շնորհիվ և մեր հավատքի շնորհիվ մենք կարողացանք մեր հայ տեսակը պահպանել։ Վերջում Գոհար Գասպարյանը առաջին դասանցիներին շնորհեց գրաճանաչության վկայականներ, վերջիններս էլ խոստացան, որ միշտ անաղարտ կպահեն մայրենի լեզուն։